նախարգելի դատարան նշեմ, որ Պետրոս Գալստովի եւ Արտաշես Գալստյանի ինքնասպանության հասցնելու վերաբերյալ փաստի վերաբերյալ հարուցված քրեական գործը կարճված չէ, այն գտնվում է կասեցված վիճակում։ Այսպես, ՎԿ Տիգրան Առաքելյանը թե նախաքննության եւ թե սույն դատաքննության ժամանակ ցուցմունք է տվել այն մասին, որ 2012 թվականի հունիսին իրենց այլ խցից իրենց թիվ 012 խուց են բերել Արտաշեսին, ով իրենց խցում է մնացել մոտ 1 շաբաթ։ Արտաշեսը միշտ գտնվել է վատ հոգեվիճակում, բազմիցս իր հետ կիսվել եւ պատմել իր խնդիրներից։ Արտաշը պատմել է, որ ձերբակալման ժամանակ դեռ ոստիկանությունում ենթարկվել է բազմատեսակ ճնշումների, նվաստացումների, մասնավորապես բաժնի աշխատակիցներից մեկը արհեստական ձեռքին սպառնացել է, որ դրանով ծեծի ենթարկի և հետևից բերդ ուղարկեն։ Բաժնում իրան ծեծի էին ենթարկել։ Արտաշեսը պատմել է նաև, որ տուժողները մուտք են գործել ոստիկանության շենք և ոստիկանների ներկայությամբ նույնպես ծեծի ենթարկել իրեն։ Գալուստյանը իրեն հայտնել է, որ տուժողքը ինչ մի ձեռ են։ Հայտնել է նաև, որ ինքը չի ուզում, որ իր խափանման միջոցը փոխեն։ Իրեն ասել են, որ երրորդ անձի դեմ իրականությունը չհամապատասխանող ցուցմունք տա, իր խափանման միջոցը կփոխեն։ Սակայն ինքը վախենում է, որ եթե իրեն ազատեն, ապա տուժողները դրսում իրեն կնեղեն, ինչպես հիմա հորն են նեղում, և ուզում են իսկի տեղը իրենց տունը ձեռքներից խլեն։ ՎԿ-ն հայտնել է նաև, որ խափանման միջոցը փոխելու նախորդ օրը Արտաշը իրեն պահում էր շատ կասկածելի, մտահոգված էր, շատ էր հորը հոր հետ իր հեռախոսով խոսում, նույնիսկ ինքը Արտաշին առաջարկել է գլխավոր դատախազի բողոք գրել իր հետ տեղի ունեցածի մասին։ Հիշում է, որ ազատվելուց մի օր առաջ կանչեցին ադմինիստրացիա, թե քե ինչի մոտ, և երբ վերադարձավ, ասաց, որ շուտով գնալու է տուն, սակայն նրա ասածին ոչ ոք չհավատաց, նույնիսկ ասել են, թե այդ հոդվածով ում են ազատում, որ նրան ազատեն։ Հաջորդ օրը Արտաշին նորից խցից տարան և նա այլևս խուշ չվերադարձավ։ Հետագայում տեղեկացել է, որ Արտաշը ինքնասպանություն է գործել և կարծում է, որ ոստիկանության բաժնում Ռետինե Մահակի հետ կապվածը ոչ թե միայն սպառնալիքներ են եղել, այլ գուցե և իրական է եղել։ Դատարանում Տիգրան Առաքելյանի հարցաքննությունից հետո, մեղադրողի այն հայտարարությունից հետո, թե Տիգրան Առաքելյանը քաղաքական ընդդիմության անդամ է, դատարանը նշեց, թե փոխանակ ձեր համակարգի բաստողումներին անդրադառնալ ինչից եք խոսում, դրանով իսկ իր անուղղակի դիրքորոշումը հայտնեց նշված ցուցմունքի կապակցության, սակայն դատական ակտ կայացնելիս անհասկանալի պատճառներով անարժանավատ համարեց Առաքելյանի ցուցմունքը։ Դատավճռում դատարանը մեջբերելով Տիգրան Առաքելյանի ցուցմունքը նշել է այնպիսի տվյալներ, որոնք չեն համապատասխանում իրականությանը։ Մասնավորապես դատարանը նշել է, թե Տիգրան Առաքելյանի իր ցուցմունքում չի նշել, թե ՎԿ մեջբերում է։ ՎԿ Առաքելյանը դատարանին հայտնել է նաև, որ ըստ Գալուստյանի նախաքննական մարմինը պարտադրել է, որպեսզի նա կեղծ ցուցմունք տա նրա մտերիմներից մեկի, ոմն երրորդ անձի վերաբերյալ, ով նույնպես անցել է նույն քրեական գործով, և այդ կեղծ ցուցմունքով էլ պայմանավորված է եղել նրա նկատմամբ ընտրված խափանման միջոցի փոփոխման, նրան ազատ արձակելու հետ կապված հարցերը։ Դատարանը տվյալ դեպքում խեղաթուրված է ներկայացրել Առաքելյանի ցուցմունքը, վերջինս ցուցմունք չի տվել այն մասին, թե Գալստյանի նշված ոմն երրորդ անձը եղել է նրա մտերիմը, կամ այդ երրորդ անձը նույնպես անցել է նույն քրեական գործով։ Դատարանի կողմից Առաքելյանի ցուցմունքները խեղաթերված մեջբերելու հանգամանքը հաստատված համարելու համար ևս մի շնորհում եմ վերարտադրել և հետազոտել Տիգրան Առաքելյանի ընդհանուր իրավասության դատարանում տված ցուցմունքը։ Գտնում եմ, որ դատարանը մանրամասն տերմ խեղաթուրելով կամ գործի փաստական հանգամանքների մասին դատավճռում սխալ հետեգություններ անելով ցանկացել է նկարագրել մի այնպիսի իրավիճակ, թե ոմն երրորդ անձը եղել է Գալուստյանի մտերիմը և մինչ այդ անցել է սույն քրեական գործով։ Ակնհայտ է, սակայն, որ այդ ոմն երրորդ անձը, ում դեմ ստիպված սուտ ցուցմունք է տվել Գալուստյանը, եղել է Աշոտ Արուշանյանը։ Այնինչ իրականում Առաքելյանը դատարանում այս հարցի կապակցությամբ իր ցուցմունքի ազատ շարադրանքի ժամանակ հայտնել է, որ Գալուստյանը իրեն ասել է, որ եթե ինքը երրորդ անձի դեմ իրականությանը չհամապատասխանող ցուցմունք տա, իր խափանման միջոցը կփոխի։ դատավճռում դատարանը անդրադառնալով Առաքելյանի ցուցմունքին նշել է հետևյալը.
Առաքելյանը դատարանին հայտնելով թե իբր Գալուստյանը կիսվելով իր հետ պատմել է ոստիկանությունում իր նկատմամբ դրսևորած անմարկային ստորացուցիչ վերաբերմունքի մասին, չկարողացավ ի վերջո դատարանին ներկայացնել, թե ինչ նպատակով էին իրականացվում այդ ենթադրյալ խոշտանգումներն ու անմարկային վարքագծի դրսևորումները։ Տվյալ դեպքում դատարանը քրեական գործ առուցելու մարմնիշտությամբ հանդես գալու փոխարեն վկայի վրա է դնում պարտավորություն ապացուցելու անձի նկատմամբ ցուցաբերված խոշտանգման և անմարկային վերաբերմունքի նպատակ։ Գուցե նաև դատարանը վկայի վրա պարտավորություն դներ ապացուցելու իր ցուցմունքների արժանի ավատությունը։ Այն դեպքում, երբ քրեական դատավարության օրենսգրքի 86-րդ հոդվածով սահմանված է, որ վկան ցուցմունքներ տալու նպատակով կողմի կամ քրեական վարույթն իրականացնող մարմնի կողմից կանչված այն անձն է, ում կարող է հայտնի լինել տվյալ գործով բարձելու ենթակա որևէ հանգամանք։ Արտաշես Գալուստյանը տալով խոստովանական և մանրամասն ցուցմունքներ, այդ թվում հայտնելով նաև իր միուս ենթադրյալ անձակցի անունը, երբևէ չէր շեշտում Արուշանյանի անձը և միայն դատարանի կողմից անդրադարձելի ճանաչված ցուցմունքներում է շեշտել այն։ Ինչպես նաև Տիգրան Առաքելյանի ցուցմունքներում տեղ գտած հանգամանքների պայմաններում։ Դատարանը թեկուզ միայն այս հարցի պատասխանը ստանալու համար պետք է դիմեր ՀՀ գլխավոր դատախազին քրեական գործ առուցելու միջոցով։ Տիգրան Առաքելյանի ցուցմունքները հիմնավորվում են նաև նույն խցում գտնվող անձանց Հայկ Թադևոսյանի և Անդրեյ Մազիևի ցուցմունքներով, ովքեր նշել են, որ Արտաշը ինքնամփոփ էր, շատ նեղված և վատ վիճակում, նույնիսկ լացել լինում, հիմնականում կիսվում էր Տիգրան Առաքելյանի հետ։ Արտաշես Գալուստյանի նկատմամբ ոստիկանության Էրեբունու բաժնում բռնություն կիրառելու մասին ուղղակիորեն վկայեց նաև ամբաստանյալ Էդգար Կարակեշյանը, նշելով, որ այն բռնությունների ու խոշտանգումների միջով, որով անցել է Արտաշես Գալուստյանը, ինքը նույնպես անցել է, այսինքն իր նկատմամբ նույնպես բռնություններ են կիրառվել։ Այսինքն Էդգար Կարակեշյանի նշված հայտարարությունը նույնպես հիմք է պետության կողմից պատշաճ քննություն իրականացնելու համար, որին պետք է անդրադառնար ընդհանուր իրավասության դատարան։ Այսպիսով գտնում եմ, որ Երևանի կենտրոն և նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավճիռը Աշոտ Արուշանյանի մասով անհիմն է, այն կայացվել է ՀՀ սահմանադրության, մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին մասով և ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 17 հոդվածով սահմանված արդար դատաքննության իրավունքի խախտմամբ, օրենքի ոչ ճիշտ կիրառմամբ, քրեադատավարական օրենքի էական խախտումներով, ինչպես նաև դատավճիռում անձի մեղավորության մասին հետևությունները հիմնված են անթույլատրելի ճանաչված ապացույցների և ենթադրությունների վրա։ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 398 հոդվածի առաջին մասի համաձայն քրեադատավարական օրենքի էական խախտումները դատական քննության ժամանակ սույն օրենսգրքի սկզբունքների և այլ ընդհանուր դրույթների խախտումները, որոնք գործին մասնակցող անձանց օրենքով երաշխավորված իրավունքների զրկելու կամ դրանցում սահմանափակելու կամ այլ ճանապարհով խոչընդոտելը, գործի հանգամանքների բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ հետազոտմանը ազդել են կամ կարող էին ազդել գործով ճիշտ որոշում կայացնելու վրա։ Հարգելի դատարան, սույն վերաքննիչ բողոքում վկայակոչված ընդհանուր իրավասության դատարանի կողմից թույլ տված խախտումները քրեական դատավարության օրենսգրքի 398 հոդվածի իմաստով քրեադատավարական օրենքի էական խախտումները և հետևապես հիմք են հանդիսանում սույն գործով կայացված դատավճիռը բեկանելու համար և միջնորդում եմ բեկանել Երևանի կենտրոն և նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի 16-14 թվականի դատավճիռը, Աշոտ Լավրենտի Արուշանյանի նկատմամբ կայացնել արդարացման դատական ակտ, Աշոտ Արուշանյանի մասով մերժել մանանագրային ՍՊ-ը ներկայացված քաղաքացիական հայցը։ Իսկ իմ բողոքի հիմնավորումները կայանում են հետևյալ. Ուրեմն Առաքելյանի դատարանը դատավոր Մակյանի նախագահությամբ դատաքննության ընթացքում անգլատորելի ճանաչեց Արտաշես Գալուստյանի կողմից Աշոտ Արուշանյանի դեմ տված նախաքննական ցուցմունքը և նրանց միջև տեղի ունեցած առերես հարցակնության հարցանակությունը։ Բոլորիս հայտնի է, որ քրեական դատավարությունը որ ապացույցների հիման վրա կարող է և ապացույցների համակցության հիման վրա կարող է անձի նկատմամբ կայացվել դատավճիռ։
Այսինքն, երբ որ դատարանը ընդհանուր իրավասության դատարանը ամբուլատորը ճանաչեց այդ ապացույցը, որը միատվեր ընդդեմ Աշոտ Ավուշանյանի դեմ, արդեն ըստ էության բոլորիս համար ակնհայտ է դառնում, որ դատարանը հայ դատական հակ չի կարող կայացնել, քան դա դատարացման դատավճիռն է, որովհետև Աշոտ Ավուշանյանի մեղադրանքը կառուցված էր միայն Արտաշես Գալստյանի ցուցմունքի հիման վրա, եւ այդ ցուցմունքը իր մեջ նաեւ ոչ միայն անդրադարձել է, այլ նաեւ անաշանը ավարտել, քանի որ հակասության մեջ էր մտնում ինչպես իր նախկին ցուցմունքների դեր։ 5 անգամ անձը միջև այդ հարցակնվել էր եւ երբեւե Աշոտ Ավուշանյան անձը չի շոշափել նրա ցուցմունքը։ Ինչպես նաեւ գործին մյուս տվյալներով։ Այսինքն ոչ մի կասկած չէր։ Սակայն այդ ապացույցան դիլատերելի ճանաչելուց հետո կարծում եմ ինչ-որ հեղափոխություն եղավ դատավորի մոտ։ Դա այդ հեղափոխությունը ինչի հետևանք էր, ես իրականում չեմ կարող այս բանը պատասխանել։ Գուցե ճնշումների հետևանք է։ Ինչու՞ չեն նաև մեղադրանքի կողմը։ Սակայն հետագայում կայացնելով մեղադրական դատավճիռ, մենք դատավճիռում կարդում ենք, որ դատարանը նշում է, որ դատարանը վերահաստատելով իր կողմից անդիլատարելի ճանաչված Արտաշես Գալստյանի ցուցմունքը եւ Աշոտ Ավուշանյանի հետ առերես հարցակնության հարցանակությունը, այսինքն առերես հարցակնությունը, այնուհանդերձ դա չդիտելով որպես ապացույց, այն դիտում է որպես հիմնավոր վարկած եւ մրցակցության մեջ դնում այլ ապացույցների հետ։ Քրեական դատավարության օրենսգրքի 127-րդ ուղղակի նշում է, որ ապացույցներն են ապացույցների հետ դրվում համակցության մեջ։